Լոռու մարզի արցնի համայնքի խնդիրներն այս տարի մասամբ լուծվել են։ Գազի և ջրի խնդիր գյուղում չկա։ Գյուղապետարանն ու դպրոցը նորոգվել են։ Հիմնական խնդիրն այս պահին ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Նախադպրոցական ուսումնական հաստատություն և մշակույթի տուն գյուղում չկա։ Դպրոցը ջեռուցվում է էլեկտրաէներգիայով։ Արցինում ևս առկա է փողոցներում լուսավորվածության խնդիրը։ Գյուղն ունի 63 տնտեսություն և 299 բնակիչ։ Ներկայացնի մասին քաղաքի խնդիրները մենք լուծել ենք, գյուղապետարան դպրոց նորոգել են, գազ քաշել են, ջուր քաշել են, առաջինը ճանապարհը, այդ 3.5 կիլոմետր հատվածը, երկրորդը լուսավորությունը, մանկապարտեզ, մշակույթի տունը, դրես, բան չեմ անում, կարելի, ոնց ասել, բնակչությունը քիչ է, քանի առաջին կարևոր չի, հիմնականում դրանք են անժում։ Նա ժողովրդի միշտ ասում եմ, շնորհավորում եմ, առաջերեցին ցանկանում ձեզ առողջություն, երկրորդ հերթին ցանկանում եմ, որ վարկերից պրծնեք, այդքան բան։ Արցունյուն ворոկման ջրի հետ կապված խնդիր չկա, իսկ հակյուղատնտեսական այլ խնդիրներ գյուղում առկա են։ Հակակարգտային կայան չկա, իսկ գյուղտեխնիկան պատկանում է անհատներին։ Համայնքում հիմնական զբաղմունքը հողագործությունն ու անասնապահությունն են, չնայած որ կաթի մթերման գինը Արցունյուն ևս մտահոգիչ է։ Անի Հարությունյան, Մոլորակ։